Հանուն Հոր և Որդվո և Հոգուին Սրբո, ամեն։ Երաշնորհ Սրբազան Հայր, սիրելի քույրեր և եղբայրներ, այսօր բարեկենդանն է վերափոխման պահքի, մեկ շաբաթ անց պիտի նշենք Տիրամոր վերափոխման տոնը։ Այսօր կուզեմ ձեզ խոսել մի կարևոր թեմայի շուրջ, լեզվախոսության, մարգարեության շնորհի մասին, որը որ ընթերցեցինք Պողոս առաքյալի Կորինթացիներին ուղղված նամակից, եւ որը կարևոր է նաեւ այսօր մեր կյանքում, քանի որ մեզ հաճախ հանդիպում են մարդիկ, որոնք հետևում են այս կամ այն խարիզմատիկ ուղղություններին եւ շեշտադրված ներկայացնում են լեզվախոսության հանգամանքը, որպես Սուրբ Հոգու շնորհ եւ որպես տեսանելի ներկայություն Հոգին ստանալու։ Որպեսզի այս ամենը մեզ համար ավելի դյուրին լինի ընկալել, պետք է հիշենք Պողոս առաքյալի Կորինթացիներին ուղղված նամակի 12, 13 եւ 14-րդ գլուխները, անշուշտ ընդհանրական կերպով, այդտեղ է կուլմինացիոն կերպով Պողոս առաքյալը խոսում այս խնդիրների մասին, որովհետև Կորինթոսի համայնքը ուներ այդ խնդիրը։ Կորինթոսը քաղաք է, որ առաջին դարում հռոմեական կայսրության ամենահարուստ բազմամարդ քաղաքներից էր, այն առևտրի, մշակույթի եւ կրոնների միախառնման մի կետ էր։ Քրիստոնեական համայնքը, որ Կորինթոսում էր գտնվում, կազմված էր տարբեր մարդկանցից, եւ հույներ կային այնտեղ, եւ հրեաներ կային, եւ պոնտացիներ կային, այսինքն բազմաշերտ էր էթնիկ կազմ այնտեղ, եւ բացի այն, որ էթնիկ առումով բազմաշերտ էր, նաեւ բազմաշերտ էր սոցիալական կարգավիճակը մարդկանց, կային հարուստներ, առևտրականներ, կային չքավորներ։ Այդ համայնքում առաջացել էր մի խնդիր, մարդիկ սկսել էին մի տեսակ մրցել, թե ով է ավելի հոգևոր։ Ոմանք պարծենում էին, որ ունեն լեզուներով խոսելու շնորհ, որը օտար տերմինով կոչվում է գլոսոլալիա, եւ ուրիշները պարծենում էին, որ ունեն այլ շնորհներ։ Շնորհների հարցը դարձել էր համայնքում հեղինակություն ձեռք բերելու միջոց։ Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղղված իր նամակում փորձում է վերականգնել արժեքների ճիշտ աստիճանակարգը եւ հատուկ կերպով շեշտում է, որ բոլոր շնորհները Աստծուց են, բոլորն էլ անհրաժեշտ են, բայց դրանց նպատակը սեփական փառքին ծառայեցնելը չէ, այլ համայնքի շինությանը ծառայեցնելը։ Շատ կարևոր է, որ այս 3 գլուխների մեջ 13-րդ գլուխը, որ ձեզ քաչ հայտնի պիտի լինի, սիրո ճառը, դրված է հենց սրտում, կենտրոնում, եւ այդ իմաստով ցույց է տալիս, որ առանց սիրո նույնիսկ ամենահրաշալի թվացող շնորհները կորցնում են իրենց արժեքը։ Շատ հոգեգալստական համայնքներ սովորեցնում են, որ իրենց լեզվախոսությունը հրեշտակների լեզու է։ Եվ այդպես էլ ասում են, որ մենք խոսում ենք հրեշտակների լեզվով։ Սակայն այս մեկնաբանությունը վաղ եկեղեցու հետ որևէ կապ չունի։ Այն ձևավորվել է հիմնականում 20-րդ դարում։ Պատմականորեն, սիրելիներ, եկեղեցու սյուներ հանդիսացող մեր հայրերը ուսուցանել են բոլորովին այլ պատկերացում։ Քրիստոնյաները պարտավոր չէին խոսել լեզուներ, որպեսզի երևար, որ իրենք ունեն շնորհ Աստծուց։ Եվ այսպես կոչված հրեշտակների լեզու ասվածը խորթ էր առաջին դարերի հայրերին եւ դրանից հետո էլ եկեղեցու պատմության ընթացքում նման քննարկում չի եղել։ 20-րդ դարում, սակայն, հոգեգալստական ուսմունքը սովորեցնում էր բաներ, որոնք որ չկային նախկինում քրիստոնեական վարդապետության մեջ։ Օրինակ, հոգեգալստական տարբեր շարժումներ
ասում են, որ յուրաքանչյուր հավատացյալ պետք է լեզուներով խոսի։ Շեշտում են, որ լեզվախոսությունը Սուրբ Հոգով մկրտվելու հիմնական ցուցիչն է։ Եթե լեզու չես խոսում, ուրեմն Սուրբ Հոգի չես ստացել։ Շեշտում են, որ լեզուները, որ խոսում են իրենք, հրեշտակական են, շեշտում են, որ անհասկանալի հնչյուններով աղոթքը նորմալ քրիստոնեական փորձառություն է։ Այս ձևակերպումները սիրելիներ խորթ են ավանդական բոլոր եկեղեցիների համար։ Եվ մենք գիտենք, որ մեր հավատքի հանգանակի մեջ էլ ասում ենք, Հիսուս Քրիստոս երեկ, այսօր եւ հավիտյան նույնն է։ Այսինքն չի կարող լինել քրիստոնեական վարդապետության մեջ այսպիսի անջրպետ հնարավոր չէ, որ լինի Հիսուս Քրիստոսի մարմնի մեջ։ Խոսենք մարդկային լեզուների եւ հրեշտակական, այսպես կոչված լեզուների մասին։ Միակ տեղը, որ խոսվում է նոր կտակարանում հրեշտակական լեզվի մասին, հրեշտակների լեզվի մասին, դա կրկին Պողոս առաքյալն է Կորինթացիներին ուղղված իր նամակում 13-րդ գլխում, որտեղ ասում է, եթե խոսեմ մարդկանց եւ հրեշտակների լեզուներով, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Կարևոր է նկատել, սիրելիներ, որ Պողոսն այստեղ չի սովորեցնում, թե հրեշտակներն իսկապես առանձին լեզու ունեն։ Նա օգտագործում է այսպես կոչված ռետորական չափազանցություն։ Եվ դա մեզ երևում է նաև այն հանգամանքից ելնելով, որ շարունակության մեջ Պողոս առաքյալը գրում է այդպիսի չափազանցություն դրսևորող այլ բացատրություններ։ Եթե ամբողջ գիտությունը ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Եթե ամբողջ հավատքը ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Եթե ամբողջ ունեցվածքս բաժանեմ աղքատներին, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Այսինքն հստակ երևում է, որ Պողոս առաքյալը այստեղ խոսում է չափազանցության լեզվով։ Նա չի ասում, որ ինքն արդեն այդ ամենն ունի, այլ ամենաբարձր հնարավոր օրինակներով ցույց է տալիս, որ առանց սիրո ամեն ինչ անարժեք է։ Սուրբ գրքում հրեշտակները բազմիցս խոսում են մարդկանց հետ։ Այդպես էր Գաբրիել հրեշտակապետի այցը Մարիամին, որ եկավ եւ խոսեց նրա հետ։ Հրեշտակն այցելում է Դանիել մարգարեին, հրեշտակները խոսում են Հովանես առաքյալի հետ իր տեսիլքների մեջ, բայց ոչ միտեղ չի ասվում, որ այդ հրեշտակները խոսում են ինչ-որ հատուկ հրեշտակական լեզվով, այլ մշտապես ընդգծվում է, որ եկան, խոսեցին եւ մարդը, որը ընդունել էր իրենց, հասկացավ։ Ուրեմն հստակ է, որ Աստվածաշունչը չի առանձնացնում այսպես կոչված հրեշտակական լեզու, այլ հրեշտակի շուրթերով խոսվում է մարդուն հասկանալի, ընկալելի լեզու։ Այս պատճառով եկեղեցին երբեք չի ձևակերպել հրեշտակների լեզվի մասին վարդապետական ուսուցում։ Հայրաբանական ընդհանուր տրամաբանությունը այս հարցի շուրջ սիրելիներ հետևյալն է։ Քանի որ հրեշտակները մարմին չունեն, իսկ լեզուն դա մարդկային դրսևորում է, մեր լեզուն, ձայնալարերը, մեր խոսակցական ապարատը, այսպես կոչված, դա մարդուն է հատուկ, իսկ հրեշտակները այլ էակներ են, մարդ չեն, ապա ուրեմն հնչյունավոր բառը, որ մենք խոսում ենք, հատուկ է մարդուն եւ ոչ թե հրեշտակին։ Եվ այդ իսկ պատճառով հայրերը ասում են, որ հրեշտակները խոսում են միմյանց հետ անմիջական, մտային կամավոր դրսևորմամբ, այսինքն ուզում են, որ հասկացվեն եւ դիմացինը հասկացվում է։ Ինչ էր լեզուներով խոսելը Պողոս առաքյալի ժամանակ։ Այս հարցում եկեղեցու հայրերը եւ ժամանակակից աստվածաբանները ունեն տարբեր մոտեցումներ։ Եկեղեցու հայրերի համար Կորինթացիներին ուղղված նամակում նշված լեզվախոսությունը դիտարկվում է Գործք առաքելոցի 2-րդ գլխի լույսի ներքո, երբ որ առաքյալները Սուրբ Հոգին ստացան եւ սկսեցին խոսել։ Եթե հիշում եք Գործք առաքելոցում, երբ որ Պետրոս առաքյալը խոսեց, ներկա բազում
էթնիկ խմբեր կային, որոնք ասացին այդ ինչպես է, որ իրենք խոսում են եւ մենք հասկանում ենք մեր յուրաքանչյուրից բարբառով։ Այսինքն գործք առաքելոցը հստակ շեշտում է, որ այս լեզուն, որ խոսել են հոգեգալստից հետո առաքյալները, եղել է մարդկային, եղել է կենթանի եւ ներկաները հասկացել են։ Որոշ հայրեր ասում են, որ այդ հասկանալու շնորհն է, որ կոչում ենք լեզվախոսություն։ Ոմանք ասում են, որ խոսել են անմիջականորեն յուրաքանչյուրի բարբառով, որպեսզի ավետարանը քարոզվի, իսկ ոմանք էլ ասում են, որ կոնկրետ Պետրոս առաքյալի դրվագում Պետրոս առաքյալը խոսել է մեկ լեզվով եւ Սուրբ Հոգին լսեցնել է տվել այդ բոլոր ներկաներին իրենց հասու լեզվով։ Երկրորդ մոտեցումը, որ ժամանակակից գիտնականներն են ասում, խոսում են երկու տարբեր լեզվախոսությունների մասին։ Առաջինը գործք առաքելոցում եղածը կոչում են քսենոլալիա, որը օտար լեզվով խոսելն է, հենց որ կենթանի եղած լեզուներից մեկով խոսելը, իսկ Պողոս առաքյալի թղթում եղածը համարում են, որ դա գլոսոլալիա է, այսինքն անհասկանալի, չհասկացվող լեզու։ Մենք գիտենք, որ հեթանոսական աշխարհում այսպես կոչված էքստազային վիճակների մեջ եւ նաեւ մեր օրերում մարդիկ լինում են, որ ընկնում են որոշակի վիճակի մեջ եւ սկսում են արտահայտել մտքեր, արտահայտել շարժումներ, որոնք որ անհասկանալի են, որոնք որ չունեն տրամաբանություն եւ իրենց կամքը չի գործում նման դրվագներում։ Դա հայտնի փորձառություն էր հեթանոս աշխարհում եւ ըստ ամենայնի Կորինթոսի համայնքը քաղում էր այդ հեթանոսական փորձառությունից եւ Պողոս առաքյալը փորձում է կարգավորել այդ հարցերը։ Պողոս առաքյալը խոսում է լեզվախոսության մասին եւ հատուկ կերպով շեշտում է, նախընտրում է լեզվախոսության շնորհին մարգարեության շնորհը։ Այսօր, երբ որ մենք ասում ենք մարգարեություն, հաճախ հասկանում ենք, որ դա ապագան գուշակելն է, բայց Պողոս առաքյալի ժամանակ դա ընկալում էր որպես առաջին հերթին Աստծո խոսքի փոխանցում համայնքին։ Եվ այդ իմաստով այսօր էլ մեր եկեղեցում մարգարեական շնորհը գործում է, երբ որ մենք հռչակում ենք ավետարանը, հռչակում ենք Սուրբ Գիրքը եւ քահանան կանգնում է ձեր առջև եւ խոսում է ձեզ Աստծո խոսքը, մարգարեաբար ձեր ականջներին հասցնելով Աստծո պատգամը, որպեսզի դուք լսեք եւ ճանաչեք Աստծո խոսքը։ Եվ Պողոս առաքյալը դրա համար ասում է, ով մարգարեանում է, մարդկանց հետ է խոսում՝ ի շինություն, ի մխիթարություն եւ ի սփոփանք։ Այս երեք բառերը շատ կարեւոր են։ Մարգարեն խոսում է ի շինություն, օգնում է մարդուն աճել։ Մարգարեն խոսում է ի մխիթարություն, քաջալերում է նրան իր ընթացքի մեջ։ Մարգարեն խոսում է ի սփոփանք, նշանակում է ամրացնում է դժվարությունների մեջ։ Պողոս առաքյալի համար չափանիշը շատ պարզ է։ Արդյոք որևէ հոգևոր փորձառություն ծառայում է ի շինություն եկեղեցու, ի շինություն համայնքի, թե ոչ։ Եթե ծառայում է ի շինություն համայնքի, արժեքավոր է։ Եթե միայն անձն է բարձրանում, պետք է զգուշանալ, որ այն չդառնա ինքնահաստատման միջոց։ Հովհան Ոսկեբերանը, երբ որ մեկնում է Կորինթացիների նամակը, իր մեկնության մեջ բացատրում է, որ գոյություն չունեն հրեշտակական հատուկ լեզուներ։ Եվ ասում է, որ գործք առաքելոցի երկրորդ գլուխը հիմնական աղբյուրն է Կորինթացիների նամակը հասկանալու համար։ Ավելին, Հովհան Ոսկեբերանը նաև որ ընկալում էր լեզվախոսությունը իբրև ավետարանի քարոզության համար անհրաժեշտ պայման, ասում է, որ իր օրոք, իր ժամանակներում այլևս այդ շնորհը չի երևում, որովհետև եկեղեցին հաստատվել է, ավետարանը քարոզվում է եւ եկեղեցին հնարավորություն է ունեցել բնականon ճանապարհով զարգանալու աճելու։ Հայ մեկնողական գրականության մեջ եւս որևէ կերպ չեն խոսում հատուկ հրեշտակական լեզվի մասին, այլ մշտապես խոսում են նույն հիմքով, որ այս ամենը տրվել էր առաքյալներին եւ իրենց հետնորդներին որպես շնորհ եկեղեցու հաստատման համար։ Ինչպես ասացինք, սիրելիներ, բոլոր մեկնիչները վաղ եկեղեցու ուշադրություն են դարձնում
այն հանգամանքի վրա, որ չկա հրեշտակական որևէ առանձին լեզու։ Եվ փոխարենը հատուկ կերպով բոլորը շեշտում են Պողոս Առաքյալի միտումը այս դրվագներում, ասելով, որ Պողոս Առաքյալը խոսում է լեզվախոսության մասին Կորինթացիներին ուղղված նամակի շրջանակում ոչ թե որպեսզի ամրացնի այդ եղելությունը համայնքում, այլ ճիշտ հակառակը սահմանափակելու համար։ Եվ եթե մենք ուշադիր կարդում ենք նամակը Պողոս Առաքյալի, տեսնում ենք, որ հստակ կերպով սահմանափակումներ է դնում լեզվախոսության այդ փորձառության վրա։ Ասում է, եթե մեկնաբան չկա, պետք է լռել։ Եթե խոսում են, ասում է, պետք է խոսեն 2 կամ առավելագույնը 3 հոգի, ոչ թե ամբողջ մի դահլիճ։ Եվ ասում է, մեկն է անպայման պիտի թարգմանի։ Ամեն ինչ ասում է ձեր մոտ պիտի լինի կարգով, որպեսզի օտար մեկը երբ որ գա ձեր հավաքին մասնակցի, չգայթակղվի, որ այս ինչ խառնաշփոթ է սրանց մոտ տիրում, որովհետև Աստված ասում է խառնաշփոթության Աստվածը չէ, այլ խաղաղության Աստվածն է։ Կամ մեկ այլ տեղ, որ շեշտում է կրկին ամեն ինչ պիտի ծառայեցվի եկեղեցու բարիքի համար, եկեղեցու շինության համար։ Այս պատճառով մենք իրավունք ունենք եզրակացնելու, որ Պողոս Առաքյալի նպատակը ոչ թե լեզվախոսության խրախուսումն էր, այլ ճիշտ հակառակը, դրա սահմանափակումը եւ կարգավորումը։ Այս իմաստով, սիրելիներ, մենք ունենք մեր այսօրվա իրականության մեջ մեր կողքը, մեր շուրջը ապրող բազում մարդիկ, ովքեր որ այս կամ այն ձևով առնչվել են այս լեզվախոսության երևույթին կամ գտնվում են այդ հարանվանության մեջ, գուցե ձեր հարազատներից ոմանք, այս մարդկանց պետք է մոտենալ զգուշությամբ, պետք է մոտենալ սիրով եւ կարեւոր է որ դուք վստահ լինեք ձեր հավատքի մեջ, վստահ լինեք, որ այն ինչ որ ձեզ փոխանցում է ձեր եկեղեցին, ստացել է իր հայրերից եւ ստացել է առաջին դարից սկսած եւ այս հարցերում եկեղեցին չունի տարակարծություն։ Ավանդական բոլոր եկեղեցիները նույն վարդապետական, այսպես արմատին են կարճած եւ չեն խոսում լեզվախոսության մասին իբրև մի հրեշտակական երևույթ։ Եվ չափազանց կարևոր է կամքի հանգամանքը, սիրելիներ, ինչպես որ ասացի, լեզվախոսության այս դրվագներում մեր քույրերը, եղբայրները, որոնք որ այդ շնորհը իբրև թե ստանում են, մեծավ մասամբ տեսնում ենք, որ ընկնում են իրենց կամքից անկախ մի վիճակի մեջ։ Իսկ կամքը, ազատ կամքը, դա սահման է, որ դրված է Աստծո կողմից մեր համար, որպես իր նմանություն։ Աստված մեզ տվեց ազատ կամք, որպես իրեն նմանություն, եւ երբ որ մեկը փորձում է բռնանալ մեր ազատ կամքի վրա, ապա այդտեղ զանգակը հնչում է։ Աստված երբեք չի բռնանում մարդու ազատ կամքի վրա։ Ամբողջ 5 կտակարանը թերթեք կտեսնեք, որ Տերը խոսում է, Տիրոջը համարձակվում են ասել ոչ։ Հովնան մարգարեն ասում է՝ ել գնա այսինչ բանը արա, քարոզիր Նինվեում, ասում է ոչ եւ փախչում է։ Աստված թույլ է տալիս, որպեսզի մենք իրեն ասենք ոչ։ Ազատ կամքը մեր Աստված հարգում է սրբությամբ։ Պողոս Առաքյալը այսօր, որ ընթերցուցին Կորինթացիների նամակը, հետաքրքիր մի միտք էր ասում։ Մինչ ասում է երեխա էի, խոսում էի ինչպես երեխա։ Իսկ երբ տղամարդ դարձա, երեխայական բաները մի կողմ թողեցի։ Այս խոսքերը երբ որ ընթերցում ենք, մեզ թվում է, թե խոսում է տարիքային որևէ հանգամանքի մասին, բայց իմ կարծիքով այստեղ խոսում է ավելի հավատքի փորձառության մասին։ Երբ որ մեկը նորադարձ է լինում, ինչպես փոքրիկ երեխան ինչ-որ բան, երբ որ սովորում է, սկսում է ցույց տալ, նորադարձներն էլ սովորաբար սկսում են ցույց տալ իրենց հավատքը։ Ես ինչ շնորհ ունեմ, ես ինչ փորձառություն եմ ունեցել, ես ինչպես եմ ընկալում։ Եսի հանգամանքը շեշտված է նորադարձի մոտ, ինչպես որ շեշտված է փոքրիկ երեխայի մոտ։ Հասուն մարդը խոսում է իր շնորհները ծառայեցնելու մասին։ Հասուն մարդը խոսում է կառուցելու մասին եւ ոչ թե բաժանելու մասին։ Եվ ճիշտ նույն կերպ հավատքի մեջ փորձառություն ունեցող մարդիկ, հավատքի մեջ զորացած մարդիկ պետք է իրենց շնորհները ծառայեցնեն եկեղեցու հաստատության, եկեղեցու պայծառացման, եկեղեցու ամրացման համար։ Ինչպես առաջին դարում էր այդպես, այնպես էլ այսօր է այդպես։ Ուրեմն, ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, սիրելիներ,
մի կողմ դնենք երեխայական պատկերացումները, մանավանդ Սուրբ Հոգով մկրտության, Սուրբ Հոգին ստանալու լեզվախոսության այս հարցերում եւ մարդկանց խոսելիս հստակ կերպով շեշտենք, որ այն ինչ որ իրենք խոսում են, այն ինչ պատկերացում որ իրենք ունեն, 180 աստիճան խորթ է քրիստոնեական ավանդությանը եւ եկեղեցու պատմությանը եւ մեր հայրերի վարդապետությանը։ Թող մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը լինի ամենքիս հետ։ Ամեն։